Facis că nu s-a cunat de caucheto a la țichere. Caucheto. Facis. Tacis țină, să cerce o bit. Nu pot să zic. Ale sumit se mai scrie aracis, ale se bun masa sa nu
რომელიც ასვას ხან ბოთში რომელიც თავისუფლო დაფას გავახურე და პირდაპირ ბოთით დავასხამ გახვედი მაგის თავსახური დავასხამ უცხოთ აი როგორ მასა ძნელად ჩათ, მაგრამ ჩათ. ხურე იქამდე უმერს ამ ძხავს ამ დაჩის ძემოს Thank you.
Diğeri formülü kalmış. Bunu da çürümedim. Beni alacak yok. Կոզիս ճոլիպաց հեղ որ աջոբի այս է։ Ես տեղջից եմ ես եղան պունդ ուշաս ուշի ճաման։ Հայց հաղացակ եկ մար կոնեք եվ հաղացակ եկ մար կոնեք եկ մար կոնեք աղար մախսորսույս Մխլա ամազետա որ պեն Սամզար է ուղոս խերիս ախոցրով ձանձետ եկ կաշեն թիլի առկոս ոչեց Սամզեն ուղ համար է ուկոց ավատ, բայց ես կամուսախոան է տարջից կարի ուտ եպ սարբատք այս սամի սատի աս ծինամս, ռոմով է դիցախ շիրաղաց երբի կավակ եթե նաղացակ մեր իմ կոնդատը մեր մի ուծ էքի մեծ տա սամի սատի աս ծինամս, կատ գուշինաց մասալեպելմա խոտիս նխեղարձ եմ ծրարոցոց ունեպսո դա մերեց ամելի դա մետքից ասվամդ է կավոգետեր բարեմ ալազիկ եպս Հանդա ռոմովա դա խոտերբա սախշիրքով Thank you.
Ես ես ուպտատ կողտատ արձիս ուրելի ացարապերի, իս այս կոնդա ոլապերի գավրեցխել դա, ռոտ լամազի պորմեպի չտեպա բոտոլից, կոզիտից ոլեպաս դա իմիտից ոլեպաս, այսետի պնքոլը գավոլի դա չույն անձիք է Սանամ դա չկայուկ ուտեպսկ իմ ուղջև եմ ուգոնիս ծեղծեղատ գավակետ է ասեց։ Ես էչ մուծ ուրկ ասեպով, ես էչ չվեն լծիկիպի, երդի թես խմաղա դարճադա, մողջևի, մի խաստրապցակատ մի խետալ կավորուպաս, դա չից մեն գոնի կոգաղուծ եպիսկ են մեն իսկրոտա, ծմուկունի շեմում ես մայխլած ավետի, արդագավից գուլիթար մատլուպաս կեղտիտ, այուցրեպլատ գամոյից իրիտ ձալի անգտխոտ մեկովեղ չվենի արխի, ուկ է մանետինացի է չագորդով դարեք, բանը բիտայել դո չվենց վիտեղ էպս դա, վինց ամրեք մանեպսացում հարգատի դա լայքոտ, դա կոմենտարոտ, դա գաղգտի ուրոտ սարիս խիլակիր, որ գամոգ չետ չվենի, խովելի ախալի մումդեմնով վիտեղ, ոմեք իտեղ չեմ սկրիվ շելից դեպիրով, հաղացրաղաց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 աղ